καλούστ την κνάικη ευπαρουνά. Αισό, ποκέσεν σπελούε, γεράζε σκακάμ, ισκακάμ, αν τσάρι νέρκα ιουτσιά. Κομιτασί, νέρκα ιουτσιά. Շատ տարիներ առաջ, երբ դուք դեռ ծնված էլ չէիք, աշխարհի կենտրոնում հայերն ու թուրքերը ապրում էին համերաշխ կյանքով, կողք կողքի։ Որտեղից գիտես այդ մեղեդին։ Ես թրքուհի եմ, բայց իմ ամենամտերիմ ընկերուհին Սոնան հայուհի էր, հետո հայտնվեց Սողոմոնը։ Աստվածային ձայն ունի այս տղան։ Մեր երկիչ որբուկն է։ Գնանք ինձ հետ տղաս։ Դուր ձեռքդ։ Սրիկա, խնդրեմ։ Գալու հա։ Խնդրում եմ, խաղճ։ Բարոներս գնա։ Չեմ կարող։ Նա մեզ կմատնի, կզեկուցի, որ տանը հայենք թաքցնում, բոլորիս կսպանե։ Գրում եմ վախը սրտումս։ Ամբողջ կայսության տարածքում ակահայկական ապստամբություններ են, որոնք հասել են նաև Քութինը։